հետը խոսեմ աշկերիս մեջ նայ։ Այդ բա որտեղ եմ նայում։ Չգիտեմ, դեքում ես, բայց դու խոսքը մեջ բացում եմ։ Դեքում եմ ձեզ էլ առանց էմոցիաների եկեք։ Բայց ինչի՞, ճախոտ որ սպանային էմոցիա չեն ունենում։ Դե ուրախանալու էի։ Չէ, որ տղայից սպանեն ուրախանալու ես։ Եթե ուրախանաս, ես սպանեմ։ Լարվում է իրավիճակը գլխավոր դատախազության շենքի մոտ, երբ գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը հայտարարում է Նիկոլ Փաշինյանին որպես մեղադրյալ ներգրավելու միջնորդության վերաբերյալ որոշում կկայացվի հնգորիա ժամկետում։ Ես հիմա ոչ չեմ կարա սպասեմ։ Այս քանոր տանջվելով սպասում եմ, ճանգրելով սպասում։ Ինքը տանձնել է մեր դիմաց, ասման ձերերից տարել չուտով էի, մեր երեսիքի համար մեկ օրում աշխատել, 48 ժամում, արժանի չեն, արժան, չեն աշխատում, պարսին իչապես չկանք, գողություն արում ձերը Գլխավոր դատախազի խորհրդականը զոհվածների ծնողների միջնորդություններին դատախազության պատասխանը հանձնելու համար էր շենքից դուրս եկել։ Նրան ուղեկցում է հարուցված քրեական գործը վերահսկող դատախազը։ Որևէ կաշկանդվածություն կրկնեմ չկա։ Մեկ լրացում անեմ ու բացի։ Խոսում եմ իր խոսքը։ Լևիս մեր խոսքը դու լսի ասի։ Արմեն։ Դե ուրեմն ֆռնել լսի հələ։ Արեսյան ծնողը մեր խոսքը արմեն։ Արմեն ինձ լսի։ Հրաշտա մուշկդ գեյթա հələ։ Եթե Փաշինյանը իր անձնակազմով չպատասխանատվության չի ենթադրի, ես դառնալու եմ դատավոր։ Զոհված ինձ արայող Աբգար Նազարյանի հայրը Գեղամ Նազարյանը ծնողներին առաջարկում է 48 ժամ տալ դատախազությանը որոշումը հրապարակելու համար։ 48 ժամը կարծում ենք բավարար է, որ այդ որոշումը կայացվի։ Օրենքը չի թույլատրում օրեր ավելացնել կամ կրճատել, ասում է Աբրահամյանը, իսկ ծնողները մտավախություն ունեն, որ գործը ձգձգելու դեպքում Փաշինյանը կփախչի երկրից։ Կարո՞ւմ եք հենց հիմա այսքան լրատվամիջոցներով պատասխանատու եւ երաշխիքներ տակ, որ 5 օր հետո Նիկոլ Փաշինյանը Հայաստանում ալնելու։ Մյուս հարցերին չեն պատասխանում դատախազության ներկայացուցիչները, մտնում են շենք։ Ծնողները պնդում են, եթե այս երկրում արդարադատություն մնացել է, Փաշինյանը պետք է հայտնվի ճաղերի հետևում, հակառակ դեպքում դավաճանի խարանը կդաջվի նաև նրան թիկունք դարձած իրավապահների ճակատին։ Մարդասպանին օժանդակելու է գլխավոր դատախազը, նույն մեղքը ինքն է իր վրա վերցնելու։ Մեղավորները խստագույնս պատժվեն։ Նորից եմ կրկնում, դա կլինի Նիկոլ Փաշինյանը, դա կլինի որևէ մի դասակի հրամանատար, դա կլինի իմ հարազատ եղբայրը։ Վարչապետին անմիջապես ձերբակալել է պետք, կամ ճանապարհները փակել, խափանոցը ստորագրություն երկրից չհեռանալու, որպիսի չփախնի, նա ամեն ինչի ընդունակ է։ Երկար քննարկումներից հետո զոհված ինձ արայողների ծնողները համաձայնում են 5 օր էլ կսպասեն Նիկոլ Փաշինյանին մեղադրյալի աթոռին տեսնելու համար։ Լիլիթ Խալաթյան, Վահե Հովսեփյան, Անիվան Դիլյան, Հայլուր։